Անսեֆելյան, քանի որ այսօր հայտարարվեց, որ դուք հարցաքննության եք մասնակցել, խնդրում եմ այդ թեմայի շուրջ որոշ հարցերի պատասխանեք, իհարկե նախաքրության գաղտնիքը պահելով, ինչի մասին է խոսքը, դուք ինչ պնդումներ եք ներկայացրել, եթե տեղյակ եք, ովքեր են ձերբակալվածները, ինչ առնչություն ունեն ձեզ հետ, եթե հայտնի են նրանց անունները եւ այլն, ընթացքում էլի կհարցնեմ, մերսի։ Նախ ասեմ, որ այնտեղ ես ասել եմ, որ նախաքնությունը իրենք խախտել են, այսինքն երբ ցույց են տալիս մի թուղթ, որի վրա ազգային ժողովրդավարական բևեռի հաբավումն է, սկսելու համար արդեն իրենք իրենց կողմից ընդունված օրենքները խախտելով են սկսել այս ամեն ինչը, եւ անշուշտ մատնացույց եմ արել այս ամենը նրան, քննիչին։ Հիմնականում քննիչի հարցերի նպատակը այն էր, որ ազգային ժողովրդավարական բևեռը արդյոք կապ կարող է ունենալ այսպիսի բանի հետ, նա բնականաբար ստացավ այնպիսի պատասխաններ, համոզիչ պատասխաններ, որ բևեռը չի կարող այսպիսի դեպքերի հետ կապ ունենալ։ Այնտեղ նաև կային հարցեր, անշուշտ, եթե այդ մարդիկ ովքեր են, դուք ճանաչում եք թե չէ, մեզ նկատի ունեն, ես նախ անունները, որ հրապարակվեր են, մինչ օրս ամբողջական անունները դակամի շրջանության մեջ դրված չի եղել, բայց գանի որ այդ մարդկանցից մի քանիսի հետ մենք այս վերջի մեկ երկու ամիսների ընթացքում շփում ունեցել ենք, մենք ենթադրում էինք, որ այդ դղաները կարող են լինել ենթադրությամբ, հա, այսօր ամբողջական անուն ազգանուններով իմացանք ովքեր են այնտեղ, քանի որ նրանք ամբողջական չեն հրաբարագել, ես եւս չհրաբարագեմ անուն ազգանունները, բայց առնվազն այնտեղ այն երկու հոգին, որոնք վերջի երկու ամիսների ընթացքում, որոնք բևեռի շրջանակից դուրս, հա, մենք երբ որ սկսել ենք համախմբման գործընթացը, այս ընթացքում բազմաթիվ մեր շարժումից դուրս շրջանակներ սկսեցին մոդենալ գլխավոր օրագարկի շուրջ, Փաշինյանի հերաշնելու օրագարկի շուրջ, եւ շրջանակներից մեկը, այդ մեկի երկու դղաները, որոնք այսօր այդ 5-ից 2-ն են, դրանց հետ մենք այստեղ շփում ունեցել ենք, նրանք փորձել են օժանդակել այս մեր գործունեությանը, հրաբարական գործունեությանը, եւ երբ որ իրենք անունազգային ամբողջությամբ ամբողջական հրաբարակ են, այդ ժամանակ ես այլ մտքեր եւս կասեմ այդ դղաների մասին։ Կարևոր այն է, որ ես հիմնավոր գերբով այսօր իմ գարձիկը փոխանցել եմ նրանց, որ այն սյուժեն, որ մենք տեսել ենք, այն սյուժեն, որ նրանք ներկայացրել են, դա ծայրից ծայր անհետետություն է։ Շաունակեմ, պարոն Սեֆիլյան, եթե թույլ տաք, այսինքն այդ երկու տղաները, ճիշտ եմ հասկանում, որ այդ երկու տղաները բևեռի անդամներ չեն, բայց առնչություն ունեցել են այս վերջի երկու ամսվա միտինգների հետ շրջանակներում, միտինգների այս վերջի հրապարակային գործունեության շրջանակներում։ Եվ որ ասում եք օժանդակել են ձեզ, օժանդակությունը ի՞նչ նկատի ունի։ Օժանդակել շարժման, ասենք, այս փուլում մենք զբաղվել ենք բազմաթիվ աշխատանքներով, քարոշչական, իրազեկման, մասնակիտական համայնքի համախմբմամբ եւ այս բնույթի, կազմակերպական բնույթի աշխատանքների մասին է խոսքը։ Այսինքն այդ տղաները եւս սկսել են ձեր տեսակետը իշխանության հերացման մասին։ Նախ եւ առաջ, ովքեր այս, մենք օգոստոսից որը սկսել ենք այս բայկարը, նոր այս փուլի բայկարը, գլխավոր օրագարկը Փաշինյանի հերացումն է։ Եվ իրենք էլ են փաստորեն։ Անշուշտ։ Պարոն Սեֆիլյան, եթե տեղյակ եք, քանի որ ԱԱԾ-ն հաղորդում է, որ այդ խումբը նպատակ է ունեցել ինչ-որ քաղաքացիական անձի սպանել, եթե հայտնի է ձեզ, ասել են ովքեր են, ով է, ով կամ ովքեր են։ Չէ, հայտնի չէ, բան չեն ասել։ Մյուսներին չեք ճանաչում, այսինքն։ Եվ ըստ էության, այդ դեպքում ձեզ քնիչը բացատրել է, թե ինչու այդ տեսագրությունում բևեռի փաստաթղթերի վրա բևեռի անունն է գրած, եւ արդյոք այդ երկու տղաները, որոնց հետ շփում եք ունեցել, արդյոք նրանք են բևեռի անունը հնչեցրել իրենց հարցաքննությունների ժամանակ։ Երբ նա հարցումը ձևակերպեց քրության հետ կապված, ես նրան պատասխանեցի ասելով, որ եթե փորձեմ այժմ պատասխանել գոհարցին, դա իմ պատասխանը կլինի քաղաքական,
Եվ այժմ ասեցի, չեմ պատրաստվում այստեղ քաղաքական պատասխան դացես, քիչ հետո ասուլիսի ժամանակ այդ պատասխանը կլսեք։ Ընթացքում ես, երբ որ նա ևս փորձում էր ճշտել կարծիքս, դա ինչ է այդ քրությունը եւ այլն, ես նրան հարցրեցի, ով է գրել, եթե ասեք ով է գրել, փորձեմ պատասխանել ձեր հարցին։ Նա ասաց, եկ միջև փորձակնությունից չանցնի, փորձակետները իրենց եզրակացությունը չդան, ես չեմ կարող ասել ով է գրել, ուրեմն ինչի՞ եք հարցում ինձ ով է գրել։ Ով ասաց, ում ասաց, կարող է գրած լինի այդ։ Նորից հիշեցրեցի նրանց իրենց պատրաստած սցենարը, անհետ սցենարը, թե ինչպիսի ոչ մի լուրջ ապացույց չկա, ոչ մի լուրջ ապացույց չկա։ Այստեղ ասվեց այսօրվա ասուլիսի խոր նպատակը հենց գնահատելն էր, թե ինչու հանկարծ բեներին հիշեցի, կարծում եմ այս 30-40 օրվա բեների ընթացքում հիմնավոր մենք բացատրեցինք եղելությունը ինչ է։ Պարզ է, եթե դու կարող այդ երկու մարդիկ են Բևերի դեմ ցուցումներ տվել։ Ես չեմ կարծում, որ ցուցում կա Բևերի դեմ։ Իմ դպավորություն այն է, որ կարծես քննիչը վերջակետ է ուզում դնել այն խոսակցություններին, որ այս գործը կարող է Բևերի հետ կապ ունենա։ Իմ դպավորությունը այդպեսին է։ Ես միաժամանակ նաև ոգևոր ճանաչել եմ այն ձևից, նորից իրենց ասել եմ, որ ես համոզված եմ, որ այդ դղաները այսպիսի անհետ որքի եթե չեն գնա։ Ցին հետագա զոհերն են։ Եվ ցավոք ինչպես էս քիչ առաջ ասեցի, այս ամենի չի գալիս է Փաշինյան Նիկոլից։ Ես այժմ համագարքի աշխատանիցներին հատուկ բան չունեմ ասելու, բայց եւ այնպես նրանք պետք է հասկանան, որ ինչքան էլ որ վերևից հրաման է գալիս, նրանք պետք է հասկանան, որ այս մարդը, նկատի ունեմ Փաշինյան Նիկոլը, երկիրը մեր դերիչունը Ռուսաստանի տագից դանում է դեպի Թուրքիայի տակ։ Սա աշխատողները եւս այս ամեն ինչը պետք է իմանան եւ ըստ այդ գործը։ Նորից ես ուզում եմ հիշել Բազեյանի անհետ գործը։ Անհետ է դուք։ Ծայրից ծայր։ Եվ այս միայն ըստ մի ուրիշ Մուշակ Շուշանյանը, Գերաս Ավետիսյանի մասին գիտենք, այժմ դատանային գալանք են դվել նրան, կամ Ավետիկ Իշխանյանը նկատմամբ վերջերս անհետ գործ է հարուցվել։ Այսքանը ես… Եվ մի հատ, եթե կարող, դուք որպես եք կայիք այդ հավիճակում։ Այո, այո։ Խուզարկություն չի եղել, չէ՞, Բևերի այս… Չէ, որը… Հավիճակություն։